Քանի տարեկան եք։ Վստահ եմ, որ յուրաքանչյուրիդ էլ բազմիցս անհանգստություն են պատճառել այս հարցով։ Ավելին, դուք ինքներդ ձեր այս հարցով շատ անգամներ եք անհանգստացրել ձեզ շրջապատող մարդկանց։ Իրականում այս հարցն այլ նպատակ է հետապնդում։ Մարդիկ ցանկանում են պարզել, թե որքան ժամանակ եք երկրագնդի վրա ձեր գոյությունը քարշ տվել առանց մեռնելու։ Նկատել եք, որ այս հարցին ի պատասխան մենք միշտ վերջին թիվն ենք ասում, ամենամեծը։ Մենք կարծես մոռացության ենք մատնում բոլոր այն տարիքները, որոնցում եղել ենք։ Իմ կարծիքով մարդու տարիքն ակումուլյատիվ, գումարային հասկացություն է, այսինքն այն ներառում է մինչ այդ ունեցած մեր բոլոր տարիքները։ Հիմա իմ մեջ ապրում է եւ այն նորածինը, որ իր լացով ուրախացրեց ծնողներին, եւ այն շատախոս փոքրիկը, ով մանկապարտեզում պարգև էր ստանում լռելու համար, եւ այն ժիր դպրոցականը, ով լավ սովորել է հիանալիորեն համադրում էր կարգապահական խախտումների հետ, եւ այն ուսանողը, ով 3 տարի անցկացնելով ուսանողական լսարանում այդպես էլ լսել չսովորեց, եւ ձեր առջև կանգնած ու առաջին հայացքից ինքնավստահ եւ մեծամիտ թվացող այս երիտասարդը, ով ձեզ հետ կիսվում է իր մտորումներով։ Ես կարծում եմ, որ դուք այնքան տարեկան եք, որքան եղել եք։ Ես դեռ 15 եմ, 9, 4։ Եթե դու դառնում ես 2 տարեկան, չի նշանակում, որ դադարում ես 1 տարեկան լինել։ Ավելին, դա 1 տարեկան լինելու քո երկրորդ հնարավորությունն է։ Երեխաները եւ ծերերը մեկ ընդհանրություն ունեն։ Երկուսն էլ դառնում են խտրականության զոհ իրենց տարիքի պատճառով։ Բալես, դու դեռ փոքր ես, սպասիր մինչև մեծանաս։ Եվ ահա հանկարծ կներեք, բայց դուք չեք համապատասխանում մեր պահանջներին։ Մենք ավելի երիտասարդ անձանց ենք փնտրում։ Եվ ակամա զարմանում ես, թե ուր թռան տարիները։ Նկատել եք արդյոք, որ միայն երեխա հասակում ենք մենք ցանկանում մեծանալ։ Երբ դու 10 տարեկանից էլ փոքր ես, հասակ առնելու այնպիսի մեծ ձգտում ունես, որ սեփական տարիքիդ վերաբերյալ խոսում ես կոտորակներով։ Քանի տարեկան ես։ 4.5։ Բայց դու երբեք 30.5 տարեկան չես։ Դու 4.5 տարեկան ես։ 5-ի մեջ։ Հասնում ես պատանեկություն ու ոչ ոք ու ոչինչ չի կարող քո դեմն առնել։ Սեփական տարիքիդ վերաբերյալ խոսելիս անցնում ես հաջորդին, երբեմն նույնիսկ հաջորդներին։ Քանի տարեկան ես։ Այս տարի կլինեմ 14 կամ ճիշտ է, հիմա 14 եմ, բայց շուտով կլինեմ 16։ Եվ ահա քո կյանքի կարևորագույն օրերից մեկում դու դառնում ես 18 տարեկան եւ մուտք ես գործում չափահաս մարդկանց աշխարհ։ Նոր կյանք, նոր հնարավորություններ եւ իհարկե ընտրական իրավունք։ Բայց ահա լրանում է քո 30-ամյակը։ Արդեն իսկ լավ չի հնչում։ Կարծես քո երիտասարդության ժամկետն է լրանում։ Դու վերածվում ես ժամկետանց երիտասարդի եւ կյանքը քեզ դեն է նետում, գցելով հասունների աշխարհ։ Բոլորում ես 40-ամյակդ կարծես չցանկանալով, բայց դա տեղի է ունենում անխուսափելիորեն։ Քեզ անընդհատ տանջում է այն մտավախությունը, որ լավագույն տարիներդ արդեն անցյալում են։ Ջահելությունը տանդարս տեղավորելով հիշողությունների գրկում մուտք ես գործում այսպես կոչված միջին տարիք, լի ճգնաժամային վայրի վերումներով եւ սեփական կյանքը վերաիմաստավորելու ապարդյուն փորձերով։ Այս իրավիճակը շարունակում է մինչև այն պահը, երբ վերջապես հասկանում ես, որ կյանքը փոփոխող դերակատարներով կրկնվող մի ներկայացում է եւ քո դերի, քո կյանքի քաղցրությունն այժմ սիրելիների կյանքը քաղցրացնելու մեջ է։ Հասնում ես 50-ամյակիդ։ Կես դար։ Տպավորիչ է, չէ՞։ Դու արդեն լիովին հարմարվել ես միջին տարիքիդ, այն քեզ ընդհանրապես չի անհանգստացնում։ Երեխաներդ քեզ թոռներ են պարգևում, մինչդեռ դու կանգնում ես հայելու արջ եւ ասում. կյանքիս ղեկը դեռ ձեռքերումս է։ Դեմքիդ կնճիռներ են հայտնվում, մազերը տեղ-տեղ սպիտակում են, սակայն դու քեզ գրավիչ արտաքին ես վերագրում, քանի դեռ քո 20-ամյա ծանոթներից մեկը չի կանգնում քո առաջ եւ ասում. գիտեք, դուք ինձ լուսահոգի պապիս հիշեցրիք։ Միայն այդ ժամանակ ես հասկանում, որ քո գնացքը մոտենում է իր վերջին կայարաններին։ Հասցնում ես մինչև 60-ամյակդ, թեպետ ինքդ էլ չէիր սպասում։ Կարծես 3 լիներ, դու 4.5 տարեկան երեխա էր եւ խաղում էր խաղալիքներով։ Սակայն անգամ այս տարիքում քո ապագայում դեռ որոշակիորեն նշмарվում է մի իրադարձություն, որին անհամբեր սպասում ես։ Թոշակի անցնել է, երբ վերջապես կկարողանաս վայելել վաստակածդ հանգիստը։ Աննկատելիորեն ձգում ես մինչև 70-ամյակ, թեպետ նկատելիորեն նոսրանում են հասակակից ընկերներից շարքերը։ Քո կյանքում մեկնարկում է բժիշկներն իմ ամենալավ բարեկամներն են խորագրով ժամանակաշրջանը, լի սպիտակ խալաթավորներով եւ միայն դեղատան աշխատակիցների կողմից ընթեռնելի դեղատոմսերով։
Այս ամենի արդյունքում կյանքի չափողականությունը փոխվում է։ Տարիներից անցնում ես շաբաթներին։ Դու ձգում ես մինչև երկուշաբթի, բոլորում չորեքշաբթին, հասնում մինչև կիրակի։ Այսպես ապրելով թևակողում ես 80-րդ տարիդ։ Դու սկսում ես ավելի քիչ ծախսել, խնայում ես գումարներդ երեխաների տալու համար, որպեսզի նրանք չանցնեն այն ամենի միջով, ինչի միջով դու ես անցել։ Դու, սակայն, մոռանում ես, որ երեխաներդ այժմ 50-60 տարեկան են, անցել են գրեթե բոլոր դժվարություններով, որոնցով դու ես անցել, եւ ենթադրաբար ավելի շատ փող ունեն։ Սակայն դու մեկ է խնայում ես գումարներդ երեխաների տալու համար։ Այս տարիքում արդեն նշածս ողջ ցիկլը տեղավորվում է մեկ օրվա մեջ։ Դու ձգում ես մինչև առավոտ, հասնում կեսօրվա ճաշին, հասցնում դիտել երեկոյան հայլուրը։ Եվ ահա դու մուտք ես գործում կյանքի 90-րդ տարի։ Քո կյանքում որոշակի երևույթներ շրջվում են։ Դու սկսում ես մնացյալ կյանքդ ապրել ետ նայելով։ Ի հեճուկս պատանեկության տարիների, երբ անհամբեր սպասում էր հաջորդ տարեդարձիդ, այժմ սկսում ես նայել ետ, դեպի նախորդը։ Քանի տարեկան ես։ Անցած տարեդարձից 92 էի։ Եթե քեզ հաջողվում է բոլորել 100-ամյակը, զարմանալի եւ ինչ որտեղ զվարճալի մի բան է տեղի ունենում։ Դու սկսում ես սեփական տարիքիդ վերաբերյալ խոսել կոտորակներով, ճիշտ ինչպես երեխա հասակում։ Քանի տարեկան ես։ 101 եւ կես։ Սակայն միայն հիմա ես դու գիտակցում այդ կեսի իրական արժեքը։ Դա Աստված, որ բոլորեք ձեր 100-ամյակը։ Ով գիտի, գուցե այն ժամանակ էլ հանդիպենք TEDx միջոցառման շրջանակներում եւ կիսվենք մեր մտորումներով։ Մի քանի խորհուրդ ես, որ արդիական են ցանկացած կյանքում։ Ձեր գլխից հանեք անկարևոր թվերը։ Դրանք են ձեր տարիքը, քաշը եւ հասակը։ Այդ թվերին թող հետևեն բժիշկները եւ վիճակագիրները։ Հավատացեք, որ ձեր կյանքը լիարժեք եւ երջանիկ ապրելու համար դուք այդ թվերի կարիքն ընդհանրապես չունեք։ Աստվածի ճշմարտացիությունն ապացուցելու համար բերեմ մի քանի օրինակ։ Կինոդերասանուհի եւ ռեժիսոր Ջուդի Ֆոստերն իր առաջին կարճամետրաժ ֆիլմը նկարահանել է ընդամենը 13 տարեկանում։ Հնդիկ ֆերմեր Ռամջիտ Ռաղավը 94 տարեկանում հայր է դարձել, երբ նրա 58-ամյակինը նրան որդի է պարգևել։ 99-ամյա Տիեչի Իգարաշին բարձրացել է Ֆուձիամա լեռը։ Քենիայի քաղաքացի Կիմանի Մարուկեն 84 տարեկան հասակում առաջին անգամ հաճախել է տարրական դպրոց։ Ավելին, 2 տարի անց նա հպարտությամբ նշում էր, որ դարձել է դասարանի ավագ։ Այս օրինակները եւս մեկ անգամ վկայում են, որ մարդկային տարիքը ոչ այլ ինչ է, եթե ոչ մի միջոց, կոորդինատ, որը նախատեսված է մեր հիշողություններն ու երազանքները կյանքի առանցքի վրա դասավորելու նպատակով, եւ ոչ մի դեպքում չպետք է սեփական կյանքն ապրել առաջնորդվելով տարիքով։ Մի չափեք ձեր կյանքը կատարած ներշնչում, արտաշնչումների քանակով, այլ այն պահերի մեծությամբ, որ շունչը պահած եք անցկացրել։ Մամ, կգրկես, մեծանամ, մեծ տղա դառնամ, պապիկիս նիվան քշեմ։ Մամ, պատկերացնում ես Օլիմպիադայում առաջին տեղն եմ զբաղեցրել։ Սիրում եմ քեզ։ Կամուսնանաս ինձ հետ։ Հայտարարում եմ ձեզ այրյուվ կին։ Շնորհավորում եմ, դուք երեխա եք ունենալու։ Ահա այսպիսի պահերով պետք է չափվի կյանքը։ Այսօր դուք ամենածերն եք, որ երբևէ եղել եք, եւ ամենաերիտասարդը, որ երբևէ կլինեք։ Սակայն դուք երբեք էլ չափազանց երիտասարդ կամ չափազանց ծեր չեք, ձեր երազանքներն իրականություն դարձնելու համար։ Շնորհակալություն։